Հայկական հեռուստայի եթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մենջուշ գրիտ և հավաստի պարզաբանումն, իհարկե ամենից ամենարևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական ամանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվենա խորագրի շրջանակում։ Այս շաբաթով նախորագրի շրջանակում հայտնվեցին Իշխան Ղարիբյանը, Ռուզաննա Շահինյանը և Ալինա Ավետիսյանը։ Գուշակելու են նրանք, ով նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը։ Ամենից ամենաաստղային դաջվածքներ, տատուներ։ Ամենից ամենայի հավատարիմ հեռուստադիտողները վստահ եմ գիտեն, որ մենք պարբերաբար վերադառնում ենք այս թեմային։ Եվ նպատակը ոչ թե այն է, որպեսզի մոտիվացնել աստղային երկրպագուներին, որպեսզի նրանք էլ շտապեն անել մարմնի այս կամ այն հատվածում տատու, այլ նպատակն այն է, որպեսզի բացահայտենք, թե ինչու աստղերն են անում տատուներ և ինչ նպատակ են հետապնդում և ինչ իմաստ են գրում այդ տատուները։ Չէ՞ որ ամեն տատու ունի իր գաղափարախոսությունը, իր նշանակությունը և այսօրվա մեր ամենից ամենաաստղային մասնակիցները կիսվելու են մեզ հետ, թե ինչու են նրանք արել տատու մարմնի այս կամ այն հատվածում։ Հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Դաջվածքներ միշտ սիրել եմ։ Պարզապես մասնագիտությունից ելնելով չէի համարձակվում անել, բայց մեկ տարի առաջ եկավ այն պահը, որ ես ի վերջո հասունացա այդ որոշման համար, և ձեռքիս վրա վերջապես հայտնվեց տատու։ Ագնեսա Շահնազարյան։ Մոտս այնպիսի հոգեվիճակ էր, որ որոշեցի, որ եթե ուզում եմ, ապա պիտի անեմ։ Հիմա Փառք Աստծո այնպիսի նյութեր կան, որոնցով շատ հեշտությամբ կարելի է փակել։ Երկար էի մտածում, ուզում էի լինի օրիգինալ, անպայման հայկական ինչ-որ բան իր մեջ պարունակի։ Ոնց որ պատկերացրեցի իմ ձեռքի այդ հատվածում այդ տառը, ատառը, հայկական թռչնատառը, մոմիկի ստեղծած, և որոշեցի, որ դա պիտի ունենամ։ Մասնագետի հարցում շատ արագ կողնորոշվեցի, պարսկահայ աղջիկ, անունը Թենի, և սկսեց իմ ու Թենի պայքարը։ Թենին մի քանի օր տառապելուց հետո նկարեց տրաֆարետը, մենք անցանք գործի, երբ որ նա տատուն անում էր իմ ձեռքին, այդ ամբողջ ընթացքում ես լայվ էի անում։ Իմ պատկերացրածից լավ է ստացվել, ես անգամ չէի էլ մտածում, որ սենց էֆեկտ կարող ենք ստանալ։ Այս դաջվածքից Հայաստանի Հանրապետությունում ունեմ միայն ես, և Թենին խոստացել է, որ այս դաջվածքը ուրիշ որևէ մեկին չի անելու։ Իհարկե հիմա մեկ տարին լրացել է, և ես պետք է գնամ կորեկցիայի, այսպես ասած, որովհետև գույները մի քիչ արդեն անցել են։ Ագնեսան անկեղծ խոստովանում է, որ իր տատուն հանրության կողմից ընդունվեց ոչ միանշանակ։ Կային մարդիկ, որոնք ողջունեցին այդ արարքը, կային մարդիկ, որ ոչ։ Մարդիկ կային, ովքեր քննադատում էին և ասում էին, իբր լավ բան եմ անում, մի հատ էլ պրոպագանդում եմ։ Բայց ձեր ինչ գործն է։ Հլ իմ տարիքին նայի իմ արած բաներին, ու ես շատ հանգիստ ասեցի, որ ես արդեն 42 տարեկան հասունքին եմ, և թույլ տվեք իմ մարմնի հետ անեմ այն, ինչ ես եմ ուզում, իսկ չեմ պրոպագանդում, քանի որ ես ունեմ հետևորդներ, և այդ ժամանակահատվածում հատկապես շատ էի կիսվում իմ առօրյայով։ Ամենախիստ քննադատությանը, որ արժանացա, մի կնոջ կողմից էր, որը գրեց, որ Աստված թույլ չի տալիս մեր մարմինները վառնել, չեմ արդեն հիշում, այսքան աղավաղել, հա։ Ես մտա այդ կնոջ էջը, տեսա, որ ինքը տատուներով, ունքերը տատու աժարած, տիկին է, իրեն հարցրեցի, ախր դուք առաջին հերթին, երբ որ քար եք նետում, ինքներդ այնքան մաքուր պիտի լինեք, այնքան լավ պիտի լինեք ապրած, եւ որևէ փոքրիկ անկյուն թողած չլինեք, որ ես կարողանամ հակադարձեմ։ Այդքանով թերևս մեր շփումը սահմանափակվեց, երևի տիկինը հասկացավ, որ ինքը ինձ սխալ է քննադատել, որովհետեւ ինքը ուներ տատու եւ ինձ քննադատում էր տատու ունենալու համար։ Վերադառնալով Ագնեսայի դաջվածքին, փաստենք, որ այն ողջամիտ ընդունվեց դերասանուհու փոքրիկ որդու կողմից։
տղաս շատ նորմալ է անցալում, ասում է որ շատ սիրուն է ու մի անգամ Դանիելը դեռ շատ փոքր էր, մտածում տեսա այս ձերքի այս հատվածներում գրիչով այսպես ինչ-որ բաներ է խզբզել, ասացի բալես այդ ինչ է սա, ասաց արտակի նման կատու եմ արել, կատուն տատու էր ուզում ասել, չէր կարող արում, գիտեր այդ պատմության անունը կատու է։ Այդ ամենին Ագնեսը Շահնազարյանը հավելեց. Չի եղել այդպիսի դեպք, որ փոշմանեմ, որ դաջվածք եմ արել։ Չգիտեմ, ինձ շատ դուր է գալիս եւ հաջորդ ուզում եմ տարեթիվը գրեմ, իմ ծննդյան տարեթիվը, բայց անպայման էլի թռչնագրի էլեմենտները պահելով։ Հատվածը մի քիչ փոփոխական է, դեռ մտածում եմ, որ հատվածում կլինի, բայց կարծում եմ երևի որովայնի ինչ-որ հատվածում։ Я так думаю. Անդրադառնալով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային տատուներին, կարող եմ փաստել մի բան, որ մասշտաբային մեծ տատուների սիրահար են սովորաբար ռուսական արական սեռի ներկայացուցիչ աստղերը, եւ այդ հսկայական տատուները հիմնականում զարդարում են իրենց կուրծքը, թիկունքը եւ ոտքերը։ Նման տատուներ կարելի է տեսնել Տիմոթի Ջիգանի, Մորգենշտերնի եւ Գուֆի մարմնի վրա։ Եվ հետաքրքրականն այն է, որ այս բոլոր տատուները հիմնականում պատմում են իրենց երաշտական ուղղվածության մասին, իրենց կյանքի կարևոր ազդեցիկ իրադարձությունների մասին, ինչպես նաեւ իրենց ըմբոստ բնավորության մասին։ Նաեւ հետաքրքրական է, որ որպես կանոն իրենց առաջին տատուները այս թվարկվածը սաստղերը արել են դեռ վաղ պատենկության տարիքում։ Այսպես օրինակ Տիմոթին իր առաջին վիշապի տեսք ունեցող տատուն արել է երբ 13 տարեկան է։ Ռեփերն անկեղծ խոստովանում է, որ այս տատուն խորհրդանշում է այն ներքին ուժը, որը մոտիվացնում է միշտ դգտել առաջ եւ հասնել առաջադրված նպատակներին։ Դա ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Առաջին դաջվածքը սարեցի, երբ դեռ 19 տարեկան էի։ Վան Հարությունյան։ Առաջին դաջվածքս եղավ, երբ որ ես 19 տարեկան էի, չգիտեմ, ամփորձելի տասարդ էի, աշխատում էի մատուցող, բայց դրան զուգահեռ զբաղվում էի մասնագիտականով, որպես էքստրասենս։ Դա իմ հոբին էր։ Շատ երկար ժամանակ էի դրամադրում հասկանալու համար, թե ինչ կլինի, եթե ես անեմ դաջվածք։ Առաջինը եղավ այնպիսի մի բան, որտեղ բնութագրում է ինձ։ Այսինքն այնտեղ պատկերված է երիտասարդ տղա, ով նեղացած է մարդկանցից, շրջապատից, աշխարից, բոլորի համար առաջնային լավը, հետո նոր իր համար, եւ այդպիսի բնութագրով տատու եմ անում դաջվածք։ Ձավ մենյա ստարուշկա եւ պիչալի։ Ինձ ոտքերի տակ ես նստած եմ, կամ նշանվեց անկյունանի աստղը, Դավիթի աստղը, որը շատերը տեսնելուց մտածում են, որ դա հրեական նշան է եւ ես ինչ-որ ձեւ կապ ունեմ հրեաների հետ, բայց ես չի ասում, ես մաքուր հայ եմ։ Հայ եմ ես, դու հայ ես, ես հայ եմ, վախոցը տանեմ ես։ Իսկ հաջորդ տատուները արդեն արվել են մի քանի տարի հետո։ Ընկերացա մի տղա հետո, որ բարձրացավ տատու ֆեդերացիայի նախագաներ, իան դիմել եմ շատ բարդ դաջվածքի հարցով, որը իմ այս ձեռքի հատվածումը, սա հետ կապված շատ երկար եմ մտածել, արդյոք այստեղ անեմ, իսկ միգուցե ինձ դա դուր չգա, սա արդեն ռիվ մագիայի աշխարհի հետ կապված նշաններ են։ Բոլոր իմ դաջվածները մեծամասնությունը կապված են իմ մասնագիտության հետ, մագիայի աշխարհի հետ։ Ունեմ նաև սիրո այդ կապված դաջվածք, մեզ հատվածումս իմ կնոջ անուն ազգանունն է այստեղ գրված, դա հարսանիքի սորն է եղել առավոտյան։ Վանի առեղծվածային խառնվածքն իմանալով նորմալ կարելի է ընդունել այն փաստը, որ մեկ տատուն իր մարմնի վրա հայտնվեց իր երազներից մեկում։ Իմ տատուների պրակտիկայի մեջ ամենահետաքրքիր տատուն այն տատունը, որ իմ երազի մեջ եկել է Մահի Աստվածը եւ ինձ հրամայել հրամայական տոնով, որ դու պիտի անես այսպիսի տատու։ Իսկ ես այն ասում եմ էլի, որ եթե ես երազից սարտանամ, այսքան լավ հիշողություն չունեմ, որ հիշեմ այդքան բարդ գործը։ Իսկ ինձ ասում է, ես այնպես կանեմ, որ կտպավորի։ Արտնանում եմ միանգամից քնիցես, միանգամից գնում եմ մասնագետի մոտ, ոչ բարև, ոչ մի բան։ Իան արագ ասում եմ, թուղթը գրիչը վերցրու, ես նկարագրեմ, ինչ եմ տեսել։ Ինքը գործը մի ձև նկարում է, ծրագրով հավաքում է ու դաջված քան ու ոնց որ տեսել եմ իմ երազում Մահի Աստուն ու վերևում զուգահեռ ինչ-որ մտ աղջիկա կերպար անքա, բայց դիվային աչքերով։ Դա միինչև ամուսնություն է լինում, ասում է դու պետք է այս աղջիկան նկարես, այս աղջիկը ապագայում քեզ հանդիպելու է, լինելու է քո կեսը ու ինքը լինելու է ուժեղ աղջիկ։
Спасибо. Спасибо вам. Վանը միշտ եղել է այն համոզման, որ տատուն հենց այնպես չի արվում։ Եվ եթե մարդու մարմնի վրա կա որևէ դաջված, ապա այն անպայման այդ մարդու մասին շատ բան պատմում է։ Անգամ այն պարագայում, եթե տատուի պատկերը գրողի կողմից ընտրվել է ուղղակի գեղեցիկ լինելու սկզբունքով։ Երբ որ մարդու ներ աշխարում խառնվում է ինչ-որ մի բան, կամ իա ուզածով չի լինում ինչ-որ մի բան կյանքում, ինքը փորձում է, ոնց որ ասած, չկարողանալ բացատրել բոլորին իա այդ ինչա կատարվում խոսքերով, ինքը բացատրում է դաջվածքի միջոցով։ Вот это я сделал в Берлине. Мне было холодно и одиноко. Но я оставил её. Այդ ամենին Վան Հարությունյանը հավելեց. Ես մտածում եմ, որ կարող է այդ շառնակեմ անել դաջվածներ, որտեւ ունեմ 4-ը եւ դա բավական է արդեն։ Որտեւ եթե ես անեմ 5-րդը, ես կմտածեմ 6-րդի մասին։ Այդպես այդ հոգեբանություն եմ։ Այդ, չգիտեմ, մի քիչ հիվանդություն է դաջվածքը։ Դրա համար ես բոլորին խորհուրդ կտամ, որ իրենք լավ գիտակցեն, ինչ քայլ են գնում եւ արժե դա անել, թե չարժե։ Их я сделал в первый в Сан-Франциско. Там я получил свою первую зарплату. Так всё и началось. Քիչ առաջ ես խոսեցի ռուսական շոու-բիզնեսի արական սերի ներկայացուցիչների եւ իրենց մասշտաբային տատուների մասին եւ այս պահին անդրադառնանք ռուսական շոու-բիզնեսի գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, որոնք որպես կանոն նախընտրում են ավելի փոքրիկ նուրբիկ տատուներ, սակայն որոնք ոչ պակաս իմաստավոր են եւ բնութագրում են իրենց ներքին էությունը, կյանքի կարեւոր իրադարձությունները եւ այլն եւ այլն։ Եվ այսպես մեծ հանրաճանաչություն վայելող Նատալիա Իվլիևան ըստեյության իր մարմնի վրա ունի տարբեր փոքրիկ տատուներ, որոնք հիմնականում կարելի է գտնել ձեռքերի վրա։ Այսպես օրինակ նախաբազուկի հատվածում Նատալիայի մոտ պատկերված է սրտի տեսք ունեցող մի տատու, որի մի կողմում կարելի է նկատել ինքնաթիռ։ Ըստեյության այս տատուն ամենաազդեցիկն է Նատալիայի տատուների շարքում, որովհետև բնութագրում է իր մեծ սերը ճամփորդության նկատմամբ։ Եվ խորհրդանշում այն փաստը, որ Նատալի Իվլիևան ստացել է նաև իր երազած աշխատանքը։ Հենց այդ ժամանակ Նատալի Իվլիևան ստացավ առաջարկ դառնալ Արեոլի երկը հայտնի ռուսանախագծի հաղորդավարը, եւ իր համար ինքնաթիռն այդուհետ դարձավ երկրորդ տունը։ Ես քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Տատուներից հետո հասկացավ, որ դրանք ինձ պահում են անհաջողություններից, քանի որ յուրաքանչյուր դաջվող պատկեր ընտրելուց առաջ ուսումնասիրել եմ, թե ինչ է այն խորհրդանշում։ Ջուս։ Անցյալ անգամ, որ ես եկել եմ ձեր մոտ, ինձ մոտ մի մեծ դաջվածք էր մեջքի վրա, որը գալիս էր դեպի փոր, ծաղկային թեմա էր։ Հետո ես որոշեցի, որ մի բան ինձ պակասում է, եւ ես մտածեցի, որ քանի որ ես ուզում էի սովորել լողալ, դա պետք է շատ գեղեցիկ լինի մարմինը հետաքրքիր դաջվածքներով, պետք է ավելացնել։ Եվ ցանկամ ասեցի, որ ուզում եմ ոտքերի վերևի հատվածում նորից անել գեղեցիկ դաջվածքներ, որը նաև խոսա մեջքի դաջվածքի է, մի ոտի վրա ծաղկային թեմա է, պիոն։ Իսկ մյուս ոտքի վրա ես մտածում եմ, ինչ որ ռոկո բարոկո ոճի մեջ պետք է լինի դաջվածքը։ Եվ ես սկսեցի թերթել ինտերնետը, տեսնել, թե ինչ ռոկո բարոկո ոճի մեջ դաջվածքներ կան եւ ինչ է դա նշանակում։ Եվ մյուս ոտքի վրա ես որոշեցի, որ ինձ պետք է դա ջեն նալ սիրտ, որ պետք է լինի կարմիր։ Ինձ մոտ սևոսպիտակ են դաջվածքները, բայց հատվածներ կա կարմիր է, օրինակ սիրտ, կա նաեւ զատիկ, կարմիր, ջուրիկ։ Եվ չգիտեմ ինչի ուզեցա գրել Queen, մարդես կարող է դառնամ։ Եվ երկու հատ ծիծեռնակ, ծիծեռնակը սիմվոլն է Աֆրոդիտա աստվածուհու եւ նշանակում է ընդմիշտ երիտասարդ։ Got that one on my line that won't stop fucking calling, it's crazy how I made it that way.
Նաև ես մտածեցի դապնու պսակ լինի այսից։ Դա էլ նշանակում է միշտ հաղթել, այսինքն ամեն մի դաջվածքը, միջև դաջելը պետք է պարտադիր իմանաս, ինչ է նշանակում, որ այն սկսի ազդել քո ճակատագրի վրա, ու այդպես էլ կա։ Միանգամից չի ազդում, ուզում եմ ասել, բայց կարող է մարդկա միանգամից ազդում, դա էլ կա։ Իսկ զատիկ նշանակում է հաջողություն ու պարտադիր 7 կետով, իսկ պիոնը դա իմպերատորական ծաղիկ է, որը նորից հարստություն է նշանակում։ Մի հատ էլ փոքր դաջվածք ունեմ, միշտ դրա մասին մոռանում եմ, ծաղ ոտքի կոճի վերևի մասում ես այսպիսի ծաղիկ ասեցի, որ ինձ դաջեն, որի վրա գրած է տակը ձիվա։ Ճուսնանգեղ խոստովանում է, որ շատ սիրում է իր բոլոր տատուները, քանի որ դրանք դարձել են իր մարմնի անբաժան մասնիկները և դիտվում են շատ գեղեցիկ ու ներդաշնակ։ Կան մարդիկ, ովքեր դաջվածքներ են անում և իրենց բացարձակ չի սազում և իրենք դա հետո զգում են և սկսում են հանել այդ դաջվածքները, բայց ինձ մոտ այդպիսի բան չկա, ես ինչքան տեսնում եմ այդ դաջվածքները ինձ վրա, այդքան ինձ դուր են գալիս։ So we let the crib, now we in a goddamn right. She looking goddamn fine. Ճուսնանգեղ խոստովանում է, որ իր տատուները ոչ միայն գեղեցկացրեցին իր մարմինը, այլ է փոխեցին իր կյանքը դեպի լավը։ Ես զգացի, որ կյանքում ինչ որ եթե ոչ լավ բան պետք է լինի ինձ մոտ, նա ոնց որ չի լինում, կամ ես զգում եմ դա ու չեմ գնում այդ տեղը, որ պետք է գնա ու լավ բան չլներ, այսինքն ոնց որ իրենք ինձ որպես տալիսման են։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային գեղեցիկ սերի ներկայացուցիչների տատուների թեման, կուզեմ հիշատակել նաև սկանդալային էպատաժային հաղորդավարուհի, դերասանուհի, երգչուհի Օլգա Բուզովայի անունը։ Շատերին կարող է զարմացնել այն փաստը, որ Օլգա Բուզովայի առաջին տատուն իր մարմնի վրա հայտնվեց 2010 թվականին։ Հենց այդ ժամանակ, երբ ինքը 24 տարեկան էր, Բուզովան համարձակվեց անել իր առաջին տատուն։ Աստղային ճանապարհի տեսք ունեցող տատուն զարդարում է իր ոտքերի ներքևի հատվածը, և ինչպես հենց Բուզովան է ասում, այս տատուի մեկնաբանությունը նշանակում է հետևյալը. ամեն ինչում կյանքում տրվել 100%-ով։ Մի փոքր կասկածելի մեկնաբանություն է տատուի համար, և այն ու ամենայնիվ փաստ է, որ մեկնաբանությունից անգամ տատուի տեսքը չի փոխվում։ Ավելի ուշ Օլգա Բուզովայի դաստակների և մեջքի հատվածում հայտնվեցին նախշերի տեսք ունեցող տատուներ, որոնք հիմնականում նվիրված են իր բոյֆրենդերին և աշխատանքին։ Տեսքից շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շուքերթի մասնակիցներին։ Իմ տատուների մեծ մասը չեն կրում ոչ մի իմաստ, իսկ առաջին տատուն արեցի 20 տարի առաջ, երբ գեղեցիկ սեռի վրա տատուն դիտարկվում էր ոչ մի անշանակ։ Ռուզաննա Շահինյան։ 20 տարի առաջ դաջվածքը մեր երկրում ինքը դիտարկվում էր, դու այդքան էլ անենց լուրջ աղջիկ չես։ Он тебе ещё и татуировку сделал, ту, которая никогда не должно быть у женщины. Неужели ты нас всех так не любишь? Տարիներ անցան եւ արդեն տատուիրովկան դարձավ նորմալ երևույթ, արդեն այդքան ուշադրություն չի գրավում։ Ինչևէ, առաջինը եղել է սա։ Սա պիտբուլի պատկերը, իմ շների, որոնք որ հենց պիտբուլներ են, եւ հետո արդեն եղավ սա, որտեղ որ գրված է Dead Game, որը նշանակում է պիտբուլի կարևոր հատկանիշներից ինչեւ վերջ գնացող։ Հետո արդեն հայտնվեցին ուրիշ տատուիրովկաներ մեջքիս վրա, այստեղ մի քիչ ավելի վերևը, ստեղ ունեմ եւս ձերքերից վրա, մեծ մասը իհարկե արևներ են, ինչ որ սենց արևը դա սեր է, սերը դա արև, ինչ սենց աղջիկական բան է։ Shining through, and every time that we, ooh, I'm more in love with you. Ռուզաննան անգեղծ խոստովանում է, թե ինչ պատկերներով տատուներ և մարմնի որ հատվածներում երբեք չի անի։ Օրինակը թիթեռնիկներ, ես իմիջը չեմ սիրում նաև գունավոր դաջվածքներ, նաև ես չեմ սիրում այն սենց լցվող ամբողջությամբ, կամ օրինակի համար ոտերիս վրա
եւս չեմ անում։ Բացի դրանից ես նկատել եմ ու իմ ընկերներին, ովքեր որ ուզում են պլան մահացնել իրենց սերը, ուզում են գրեն իր անունը, իր պատկերը, ես ասում եմ՝ մի արեք, որովհետեւ դուք միանշանակ կբաժանվեք այդ մարդուց եւ այդպես էլ լինում է։ Հետո վայ ռուս, ոնց հանեմ, ոնց ջնջեմ, դա իմ կարծիքն է։ Մի մարդու, ով ունի բավականին շատ դաջվածքներ եւ այդ թեմայի մեջ։ A goat? Козёл? Is moisturized. Это символика. Да, знаю, знаю. Ռուզաննան անկեղծ խոստովանում է, որ երբեք չի զղջացել իր արած տատուների համար, թեև ունի մեկ տատու ականջի հետևի հատվածում, որ նայն ու ամենայնիվ իր ներկա պահի ունեցած աշխարհընկալմամբ հաստատ չեր անի։ Այ այս տատուն, որ եղավ, ինքը մի 15 տարի առաջ երևի թե, ինքը ես հատուկ արել էի նրա համար, որ ցույց տամ, որ ես համարցակ աղջիկ եմ եւ տեսեք, ես ունեմ այս դաջվածքը, սա ցենց էլ մնաց։ Ռուզաննան անկեղծ խոստովանում է, որ չի կարծում, որ տատուն կարող է մարդու կյանքում ինչ-որ մի բան փոխել։ Չի փոխվում այն պարզ պատճառով, որ ես դա արեցի, երբ որ ես էի արդեն փոխվել։ Դաջվածքը դա իմ շարունակությունն է, ինքը ծնվեց, որտեվ դա իմն է։ Այն հարցը, թե ինչպես են իմ դաջվածքներին վերաբերվում, օրինակ, իմ ամուսինը։ Բնականաբար, եթե իմ ամուսինը լիներ դեմ, ես իհարկե ոչ մի դաջվածք չէի անի։ Ուստի շատ ուրախ եմ, որ ինքը կիսում է ինձ հետ իմ գժությունները, չէ, ինքը չունի դաջվածքներ, բայց կիսում է իմ սենց գժությունները, չակերտավոր, եւ ասում եմ, եթե քո դուրը գալիս է, եթե դու ես դրանից լավ ես զգում, ուզում ես դա ունենալ, ապա արա։ Այդ ամենին Ռուզաննա Շահինյանը հավելեց. Մարդիկ, ովքեր անում են տատու, խիզախ են, որովհետեւ չեն մտածում կողքինի կամ շրջապատի կարծիքի մասին։ Ովքեր որ այսքան կասկածում են, անեմ, չանեմ, գոնե այսքան անեմ, կանենց անեմ չերևա, մի արեք։ Կգա մի օր, երբ որ դուք փոշմանեք։ Շառնակելով ռուսական շոու-բիզնեսի աստղային գեղեցկուհիների տատուների թեման, կուզեմ հիշատակել նաև Կեթի Տոպուրիայի տատուների մասին։ Թերևս շատերին կարող է զարմացնել այն փաստը, որ Կեթի Տոպուրյան տատուների մոլի երկրպագու է։ Այսպես օրինակ իր վզի հատվածում կարելի է գտնել փոքրիկ սոլիբանալի եւ նոտաներ, ինչը խորհրդանշում է իր մեծ սերը երաժշտության նկատմամբ։ Ավելի ուշ Կեթի Տոպուրյան արեց մի տատու աջ ձեռքի վրա։ Սա պարզ, բայց շատ ոճային մի տատու է, աղեղի տեսք ունեցող, որը ամբողջապես բնութագրում է Կետիի բնավորությունը եւ խառնվածքը։ Ես քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շուքերթի մասնակիցներին։ Դաջվածքը սարեցի 2006 թվականին։ Այն դարձավ կատարյալ լուծում ուսիս սպին քողարկելու համար։ Դավիթ Հաթանեսյան։ Մենք 5 ընկեր էինք եւ մեր ուսուցիչը որոշել էր, որ պետք է ունենանք մեր ուսին մի նշան, որը հավերժ կկապի իրար, իհարկե մարտարվեստի մասին է խոսքը։ Եղավ նենց, որ շրամը, կոպետասը շրամ էր դարձի արդեն վերքոտ։ Մենամարտի ժամանակ փոկվեց ու դարձավ շատ անշուք շրամ, սպի, ու որոշեցի վրան գեղեցիկ տատու անեմ։ Ու այս տատուն մի հատ է, հատուկ իմ համար նկարել այն գերեզ, ճապոնական տառեր է, մեջը գրած երկու տառ կարատե եւ կողքի իրա գեղեցիկ символները. Я буду драться изо всех своих сил. Միարկը չեմ փոշմանը, որովհետև համ իմ համար է առանձնահատուկ արված մի հատ է եւ կարծում եմ ուսին իմ ձեռքի վրա սազում է։ Արդեն 2006 թվականին այն ժամանակ, ասենք, ուսերս թե վերս կարող համատաբար փոքր եղել, հիմա ինքը փոքր է մնացել։ Նոր տատու անելու ցանկություն չունեմ, միայն այս իմ տատուն, որը ունեմ, դա կթարմացնեմ եւ մի քիչ կողքերից կավելացնեմ, որ ուսիս հետ մի քիչ ավելի մեծ ու սիրուն նայվի։ Դավիթն անկեղծ խոստովանում է, որ իր տատուն թեև մատնանշում է իր պատկանելությունը կարատեի աշխարհին, բայց այնուամենայնիվ ծառայում է ուղակի որպես գեղեցիկ պատկեր։ Տատուի առկայությունը ընդհանրապես, երբ որ ինքը քեզ հաճելի է, սիրուն է, հիմնականում մարդիկ փորձում են այդ կողմով նկարվել կամ չգիտեմ այդ կողմի վրա շատ ունենալ ինչ-որ վիդեո եւ ֆոտո, եթե ինչ-որ կադրային մարդ է ինքը հեռուստատեսության կամ եսիմ, բայց այնուամենայնիվ չեմ կարող ասեմ, որ իմ վրա ինչ-որ տատուն կարա ներգործություն ունենա,
որովհետև մարդիկ կան, որ շատացնում են նույնիսկ երեսին, նույնիսկ գլխին կամ պարանոցին կա տարբեր տեղ, բայց չեմ կարծում, որ ինչ-որ կարաբան փոփոխի իմ կյանքում։ Ուղղակի ես սիրում եմ իմ տատուն, որովհետև ինքը գտնում եմ, որ ինձ սազում է եւ իմաստ ունի, ես մարտարվեստի մարդ լինելով վերածա վրան ուղղակի կարատե։ Ты был в армии, сынок? Будь поаккуратнее со словами. Օրինակ բոլոր ինչ որ մարտական տեսարաններում կամ կլինի գովազդային կամ պլակատ ինչ որ մենակ այդ կողմի վրա եմ նկարվում, որովհետև դա ավելի սիրուն է նայում ու ձեռի հետ ավելի համահունչ է։ Այդ ամենին Դավիթ Աթանասյանը հավելեց։ Չեմ պատկերացնում տենց բան, որ տատուն ինչ որ նաուդաչու կամ չգիտեմ, ինչ որ բանից քեզ պահի, ինչ որ փորձանքից քեզ պահի, ինչ որ հաջողություն բերի տես, բայց չկա։ Ես իմ կարծիքն եմ արտահայտում, դա ուղղակի ծնահավատություն է։ Տատուն անում ես քո աճույքի համար, եթե քեզ դուր ա գալի, քո մարմնին կսազի եւ ինչ որ եթե հետագայում չես փոշմանի, որտեվ դա այնուամենայնիվ թանակ է, որը մտնում է քո մարմնի մեջ։ Իսկ դա ինչ որ հաջողություն բերի կամ ինչ որ նմանատիպ բաներից քեզ կյանքում հուսափես, փորձանքներից եւ այլն չեմ հավատում նման բաների։ Ամենից ամենան շարունակում էր եթերը, բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային դաջվածքների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Տևական ժամանակ տատուներին կտրականապես դեմ էի, բայց եղավ մի պահ, որ հասկացա, ուզում եմ։ Եվ առանց երկար մտածելու իմ լավ ընկեր Գագիկ Մկրտչյանի թեթև ձեռքով ոտքիս վրա հայտնվեց իմ առաջին եւ դեռ միակ դաջվածքը՝ Արման Ջուհակյան։ Որոշել եմ շատ ցենց պատահական, հանկարծ ու միանգամից, որովհետև կարծում եմ դաջվածքը պետքա հենց այտենց է լինի։ Մի հոգի մարդ կար, որը որ կարար դա իմ վրա աներ, անմիջապես դիմեցի, շատ զբաղված մարդ, հա, շատ ու այտենց ինքը քթավ այդ պահը իմ համար ու գնացի։ Մեր բոլորին հայտնի Գագիկ Մկրտչյանը եւ ամենահետաքրքիրը որն էր, որ երբ որ այդ ուշ երեկոյան ինքը արեց իմ դաջվածքը, ես դրանից կես ժամ հետո լքեցի հայրենիքը ու այդ դաջվածքով, այդ ցավերով։ Գնացել ու վերադարձել եմ ու ամեն րոպե ես իր այդ կապի մեջ էի, ինչա պետք քսել, ինչա պետք անել, քանի որ ես դեմ եմ եղել միշտ այդ դաջվածքներին, որոշել եմ անեմ այնտեղ, որ ես իրան շատ չտեսնեմ, քանի որ ինքը մշտապես պետք է ին վրա լիներ, ես նաև չէի ուզում իրանից հոգնել, ու ինքը ավելի շատ երևում է տակ եղանակներին։ Իմ հորոսկոպի նշանն է առյուծ, անսովոր գույնով, եւ ես գնում եմ Գագոն տենց գույնը տեղնաբերում, որտեվ ես ստանդարտ գույն չի էլ, ինքը շականակագույն է։ Արդեն երկար տարիներ է ես ունեմ այդ դաջվածքը ու դրանից հետո որոշեցի, որ պետքա ունենամ էլի։ Արման Ջուլակյանն անկեղծ խոստովանում է, որ իր ընտանիքի անդամները, ընկերները շատ հանգիստ ընդունեցին իր ոտքի տատուի հայտնվելու փաստը։ Հարության ընտանիքի երեխաներիս համար շատ սովորական երևույթ էր։ Այդ խնդիրները մենակ իմ մեջ էին, բայց ես գիտեմ այդ խնդիրները որտեղից է գալիս։ Սովետական շրջանում կոչվում էր Նակոլկա, իրանք ունեին ամեն մեկի իր նշանակությունը, այնտեղ կար չգրված օրենքներ, որտեղ մարդիկ ունեին իրանց ծնկների վրա, իրանց սերի վրա, դոշերի վրա։ Сколько я зарезал, сколько перерезал, сколько душ я загубил. Ты чего? Նույնիսկ տենց սովետական ժամանակների անեկդոտ էլ կա, որ մեկին տանում են գնդակահարության, հանում այս իր շապիկը ամբողջ դոշի վրա, դաջվածքա լինում Ստալինի նկարը, ու ասում են, դե չէ, հո Ստալինին չենք կրակելու, շրջվիր մեջքով, շրջվում է մեջքով, եւ Լենինն է ամբողջությամբ մեջքի վրա դաջված, ասում են, դե չէ, հո Լենինին չենք կրակելու, գնա դու
Երևի նաև ես, որ սովետական շրջանի ծնունդ եմ, այդ կոմպլեքսը, ասենց ասեմ, կար ինձ վրա, բայց ժամանակները փոխվում են ու դու դառնում ես ավելի այլ մտածելակերպի մարդ։ Գտովսե։ Սուպեր։ Ատկինցե։ Արմանն անկեղծ խոստովանում է, որ երկրորդ տատու ունենալու որոշումը վաղուց է ընդունել, սակայն միշտ ինչ-որ մի բան խանգարում է այն դարձնել իրականություն։ Ես չգիտեմ մոտակա ժամանակներս, թե մի քիչ հետո, բայց միանշանակ լինելու է ամբողջ մեջքիս վրա, ես ուզում եմ անեմ, այսինքն զուգիկ կա է, այսինքն սիրուն ինքը անունը չեմ հիշում, բայց ինքը պետք է ամբողջությամբ պատված լինի հայկական զարդանախշերով, հայկական շրիֆտերով էլ գրված կունենա, այ խնդիրը հենց այդտեղ է, որ մինչև վերջ չես որոշել ինչ պետք է լինի։ Չորս տարուց ավելա մենք որոշում ենք, նույնիսկ ես մի քանի անգամ գնացել եմ իրա մոտ, որ հիմա պետք է անենք, բայց ինչ-որ մի հատ բան է եղել, որ վերջնական որոշումը չի ստացվել, չենք կայացրել, որպեսզի ես էլ անեմ։ Եվս մեկ ամենից ամենաաստղային մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը, ով անկեղծ խոստովանելու է իր տատուների իմաստների մասին, այնպես որ առանց չարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Երբ տարիներ առաջ արեցի առաջին դաջվածքս, ինձ խոստացա, որ այլևս չեմ անի, բայց տեղ ունեցավ ճիշտ հակառակը։ Արմեն Դալաքյան։ Առաջի տատուի մասին է խոսքը գնում, որտեղ շատ էի ուզում, որ իմ կարկախոսը ես իմ վրա դաջված ունենայի, 50-50 տարբերակ էր մոտս խփեմ, թե չխփեմ։ Ու երբ որ դու խփում ես արդեն առաջի տատուն, կապ չունի մեծ կլինի թե փոքր, ավտոմատ քո մեջ մտնում է այն սովորույթը, որ հա ուզում ես ու քո մարմնի վրա դաջվածն էլ խփես։ На вас трудно будет найти свободное место. Но если не сможешь, я попрошу кого-то удалить парочку. Իմ կարկախոսից հետո որոշեցի մի հատ էլ անեմ, երկրորդը սանեմ, դա արդեն թևի նսան։ Ինքը որպես նախշ է, հասկացողություն է, բայց եթե իրան այս տարբերակով ենք նայում, ես միշտ նմանեցնում եմ դելֆինին, առաջ որ պարապում էի, այս տարբերակով էր, ինքը մի քիչ մեծոտ էր նախշս, ինքը 3D տարբերակով է, եթե ասենք ունենք, ու որոշեցի այստեղ ոչ մի տատու չեմ խփելու ինձ վրա։ Բայց հետո անցնում եմ մի որոշ ժամանակ, հետո հասկանում եմ, որ չէ, ձեռքից վրա կարելի է նաև անել մյուս տատուն, խաչ տարբերակով, չնայած շատ ցավոտ էր, ճիշտ, մեջը անգամ լավ լցրած չի, որովհետև ցավին էլ չէի դիմանում, բայց քանի որ խփեցի, արդեն պետք է շարունակեի։ Пожалуйста, сидите спокойно. Вы и так опоздали на 20 минут. Извините. Հետո գալիս է իմ չինական աստղագուշակը Զիմլիա Իվադա, որը մնացած է այստեղ, մի հատ պատմություն մեջքիս հետ կապված, այնտեղ գրված է, ես պաշտում եմ իմ աստծուն, ու երբ որ ատարի կետը խփեց այս ողնաշարից մասը, ասի վսյո, էլ մի արա խնդրում եմ, որ իսկապես շատ ցավոտ էր, բայց քո ուժեր հավաքում ես ու խփում ես, քանի որ դու հետագայում տեսնում ես քո տատուները։ Գավենա, որ իմ աչքին շատ երևացող չեմ, որովհետև ասում եմ, եթե դու տատուին շատ նայում ես, հիասթափում ես իրանից, օրինակ շատ դեպքերում մեջքս շատ կարոտով եմ նայում, մեջքս կողքիս տատուները, որովհետև դու իրան անթա չես տեսնում, թևիս հետ կապված երի սրա շառնակությունն է ուզում անես, ուզես, բայց իհարկե ստոպ տվեցի, հիմա ուզում եմ հասկանամ իրան ինչ ուրիշ գեղագիտական գեղեցկություն տա։ Սրտիս կողմը տատու խփեցի, որովհետև նույնպես իմ կարկախոսն է, ինչ անում ես, սրտով արա, էլի շատ ցավոտ էր։ Հարկացու ես մոտակա երկու տարին հելը, որ ստոպ եմ տվել, հա ցանկությունը կա ստեղ խփել, բայց հելը որ իմ մոտ ստոպ տարբերակն է գործում։ Արմենն անկեղծ խոստովանում է, որ զղջում է իր արած տատուների համար։ Խոշմանելը, բայց արդեն առաջինը տարել ես, ավտոմատ դու սկսում ես քո մարմնին փոխել, չնայած որ դա սիրուն չի, աստվածաշունչում էլ չի թողնում, որ դու քո մարմնի վրա ինչ-որ դաջվածք անես, բայց թե արել ես, մինչև վերջ պետք է անես։ Չգիտեմ, այն մարդկանց, ովքեր որոշել են կամ ուզում են տատու խփեն, խորհուրդ կամ չխփեն, որովհետև
դա հիվանդություն է։ Մի հատիկ խփեցիր, հա ուզենալու ես քո վրա դաշված խփել։ Նյու Յորք։ А это сделали в Нью-Йорке. Якогама. Ամենից ամենայի հավատարիմ հեռուստադիտողները վստահ եմ գիտեն, որ ես որոշեցի բացահայտել ձեզ համար էսթետիկ բժշկության թերևս բոլոր գաղտնիքները, դե որովհետև այն դարձել է մեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Կարծում եմ շատ կանայք ու աղջիկներ մտածում են ինչպես անել, որպեսզի որքան հնարավոր է երկար պահեն իրենց բնության կողմից տրված գեղեցկությունը եւ երիտասարդությունը։ Ահա թե ինչու ժամանակակից էսթետիկ բժշկությունը ունեցավ իր նոր մոտեցումը եւ այդ մոտեցումն այսօր կիրառվում է պրեմիեր էսթետիկ բժշկության կենտրոնում։ Խոսքը անհատական պրոտոկոլի արձանագրության մասին է։ Ինչ է այն իրենից ներկայացնում, դիտում ենք հենց այս պահին։ Վստահ եմ յուրաքանչյուր կին ուզում է լինել գեղեցիկ եւ կան կանայք, որոնք որ կտրուկ դնում են իրենց առջև այդպիսի նպատակ եւ հետեւողական են լինում որոշումների մեջ եւ գործողությունների մեջ, որպեսզի միշտ տեսքը պահպանեն, լավ տեսք ունենան, բայց ինչ պատճառներով որոշ կանայք չեն կարող հետեւել այդ կարգախոսին, այդ որոշմանը, լինել հետեւողական։ Խնդիրները կարան լինեն բազմաթիվ՝ ժամանակի խնդիր, գումարի խնդիր, կենցաղային խնդիր, տարածքի խնդիր, և ես համարում եմ հիմնական խնդիրը իհարկե այն, որ այդ կանայք չեն գտնում իրենց կոսմետոլոգին, այսինքն որպեսզի մաքսիմալ վստահեն որևիցե մասնագետին, իրենց մարմինը, իրենց դեմքը, իրենց մաշկը, առհասարակ իրենց գեղեցկությունը։ Մենք երկար ենք մտածել ինչպես այդ վստահությունը ներշնչենք կանանց մեջ, եւ դա շատ կարեւոր է, որ կինը վստահի իր կոսմետոլոգին, այսինքն մի այնպիսի մտնոլորտ ստեղծվի, մի այնպիսի բազա ստեղծվի պացիենտի համար, որ ինքը ուղակի մտնելով կոսմետոլոգի մոտ ասի՝ գիտես, ես քեզ վստահում եմ, ինչ ուզում ես արա։ Դա միանշանակ չի կարող սահմանափակվել մեկ պրոցեդուրայով։ Իրականում դա պետք է դառնա կյանքի ապրելակերպ։ Հենց այդ պատճառով որոշում կայացվեց մի այնպիսի ծրագիր կազմենք այն կանանց համար, ովքեր որ որոշել են իրենց համար միշտ ունենան լավ տեսք։ Իհարկե հաշվի է առնվում դիմող կնոջ ժամանակային հնարավորությունները, ֆինանսական, իր պահանջները, ինչպիսի պահանջներ է դրվում բժշկի առջև, եւ դառնում է մի ունիվերսալ այսպիսի հնարավորություն պահպանողական լինել, եւ ինչպես որ կգնան ամեն շաբաթ վարսավիրի մոտ կամ մատնահարդարի մոտ, իհեմ ասում շաբաթը մեկ այցելեն կոսմետոլոգին, բայց կայցելեն այնքան, ինչքան որ պետք է գեղեցկությունը պահպանելու համար։ Ինդիվիդուալ ծրագիրը մշակվում է ըստ պացիենտի։ Շատ կարևորում եմ կապը բժիշկ-պացիենտի, այսինքն բժիշկը, էսթետիստը ինքը կարող է շատ line spectrum առաջարկի պացիենտին, բայց պետք է հստականա, թե պացիենտը ինչի է պատրաստ։ Մշակվում է ինդիվիդուալ պրոտոկոլ ըստ պացիենտի, նախնական կատարելով ախտորոշում։ Ունենք դիագնոստիկ սարքավորումներ, վիզիան, որը ներկայացված է կլինիկայում, որի շնորհիվ մենք անցնենք դեմքի դիագնոստիկան ընդհանուր։ Ըստ ախտորոշման որոշում է պացիենտի կենսակերպը, պացիենտի մաշկի տեսակը, որակը, ինչպես նաև մաշկի ունեցած ռեզերվը։ Ըստ դրա մշակվում է պրոտոկոլ 1 կամ կես տարվա համար։ Եթե քնջիրներն են շատ, այդ դեպքում մենք արդեն վարում ենք լիֆտին ծրագրեր։ I'm the one they call the bully. You can find me with the gang. Թե պիգմենտացիայի քանակն է շատ, դեպքում արդեն լուծումներ են գտնում կոնկրետ պիգմենտացիայի վերաբերյալ։ Ինչպես նաև անհրաժեշտության դեպքում կատարվում է մի շարք հետազոտություններ, ուղղվում է պացիենտին էնդոկրինոլոգի եւ այլ մասնագետների մոտ, քանի որ մեզ անհրաժեշտ է ընդհանուր պատկերը պացիենտի առողջության մասին։ Ըստ
դրա մշակվում է պրոտոկոլ, որը մեզ թույլ է տալիս մեր տարվա կտրվածքով ամբողջովին մշակել այն խնամքների համակարգ և կենսակերպը, որը անհրաժեշտ է տվյալ պացիենտին։ Հիմա, քանի որ սոցիալն է, հա, կին արդեն իր ստատուսը մի փոքր փոխվել է և ինքը պետք է ընտրի այնպիսի պրոցեդուրաները, որոնք մինիմալ ռեաբիլիտացիա են պահանջում։ Դա վերաբերում է ինչպես պլաստիկ վիրատություններին, այնպես էլ մեր էսթետիկ կոսմետոլոգիայի խնդիրներին և պրոցեդուրաներին։ Այսինքն, մեր խնդիրն է ցավային շեմը մեղմացնել և արդեն նորաձև էսթետիկ բժշկության մեջ չկա այդպիսի ցավոտ շատ պրոցեդուրաներ, քանի որ հատուկ անեսթետիկներով մենք կարողանում ենք նվազեցնել բոլոր ցավային տհաճ պրոցեսները։ Ինչպես նաև շտկել տնային խնամքը, որովհետև շատ հաճախ մեր պացիենտները տարիներ շարունակ սխալ տնային խնամք են ընտրում, այսպեսով դժվարացնում են մեր գործը։ Սարքով դեմքի պրոցեդուրը, որի արդյունքում ստանում ենք դեմքի օվալի ձգում, շնորհիվ վակուումային ազդեցության, այտուցների նվազում, մակերեսային կնճիռների հարթում, դեմքի ուրվագծի մոդելավորում, կրկնակզակի հարթում, նաև սարքնունի հակատարիքային ծրագիր, որը նպաստում է կոլագենի և էլաստինի խթանմանը և արտադրությանը։ Եկել է պահը, ով է նա խորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու, ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք, սիրելի հեռուստադիտողներ, ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շքերթ։ Ունես կամենահետարքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նա խորագրի հերոսը։ Это унесённый ветром, что ли? Унесённый ветром, я так ասեմ, միրոպե, այս էտ հիշողության խնդիրն է։ Սկարլետ Օխարա, բայց դերակատարը ես չեմ հիշում անունը, եթե ինձ հուշեք։ Վիվիեն Լի։ Վիվիեն Լի։ Ես հիմա պտի այսենց ձև տամ, ասեմ, օհ, իհարկե ես գիտեի, Վիվիեն Լի, չգիտեի, Լիանան օգնեց։ Հա, բայց կերպարը հատկացա։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը, լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ, որ տատունը ըստ էության բնութագրում է աստղերին իրենց ներքին խառնվածքով և ներկայացնում և դառնում իրենց կյանքի ու իմիջի անբաժան բաղկացուցիչ տարը։ Իհարկե որոշ աստղեր սիրում են հանրայնացնել այդ տատուները, իսկ որոշ աստղեր քողարկում են այն հանրության աչքից, դե կարծելով, որ սա բավականին անձնական ու ինտիմ երևույթ է։ Փաստ է մի բան, որ բոլորը անխտիր պետք է երկար մտածեն տատու անելուց առաջ, որովհետև դե այն դառնում է մարմնի անբաժանելի ուղեկիցը ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ թե ինչ նպատակով է արել իր տատուն մեր ամենից ամենաօպերատորը հայկա, այդ ամենը ես կբացահայտեմ նկարահանումից հետո։ Դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը և իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք հանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Մնացեք մեզ հետ։